Եթե ձեր որևէ բույս սենյակային կամ դրսի հիվանդացել է, առանց հապաղելու վերցրեք ֆիտոսպորին, որովհետև այն պայքարում է գրեթե բոլոր հիվանդությունների դեմ։ Ոչ միայն արդյունավետ է, այլև անվտանգ, որովհետև բիոլոգիական պրեպարատ է և շատ հանգիստ կարող եք օգտագործել սենյակում նույնիսկ այն դեպքում, եթե կա փոքր երեխա կամ ընտանի կենդանի։ Ամենակարևորը պիտի հիշեք, որ լուծույթը պատրաստելուց հետո թողնում եք 2 ժամ, որպեսզի սպորները առաջանան։ Հիմա կոնցենտրացիայի մասին։ 1 լիտր 40 աստիճանի ջրին ավելացնում եք 2 գրամ փոշին ֆիտոսպորինի, եթե պիտի ջրեք հիվանդ բույսի հողը։ Եթե պրոֆիլակտիկ պարզապես պիտի ցողեք հողը և տերևները, ապա 1 լիտր ջրին օգտագործում եք 1,5 գրամ։ Իսկ արդյունքը կարող եք տեսնել ընդամենը 4-ից 5 օր հետո։ Բաժանորդագրվեք ալիքին և եղեք տեղեկացված։